հերթական ռադիոն ներկայացնում է։ Այս հանրապետությունը մենք ձևավորել ենք, հրճակել ենք սեպտեմբերի սկզբին, եթե չեմ սխալվում, ամս 2-ին, եւ այդ նիստին մասնակցել են նաեւ Շահումյանի այստեղ ինքը ասում է մենք ձևավորել ենք եւ հաստատ ասում է հրճակել ենք եւ նայում է ձախ եւ փորձում է հիշել վիզուալ, հա, փորձում է հիշել թե կամ թուղթ կամ ինչ որ բանաձև փորձում է հիշել եւ երևակայ ինչ որ նաեւ այսեղ հորինելու հետ բան կա հրճակագրի հետ կապված մի գուցե այնտեղ մենք ասելով հա այստեղ ինչ որ հակասություն կա որ մենք տեսնում ենք մենք գիտենք որ ինքն է ընթերցել բայց թե այստեղ հետո կկտրես հարցակելու հետ կապված իրանք անկախ են դա արել թե տեղ եղել է նաև Ռուսաստանի ինչ անկախ չեն հարցակել չէ բայց այն վրա ինչ որ դավլենյա կա ինչ որ տեղից որ իրանք հարցակել են թե իրանք Հայաստանից խնդիրն ենա, որ 89 թվականի փետրվարի որոշումով Լեռնային Ղարաբաղի դրխորհրդային Լեռնային Ղարաբաղի մարսխորհրդի եւ խորհրդային Հայաստանի խորհրդարանի համատեղ որոշումով Արցախը ճանաչվում էր Հայաստանի խորհրդային հանրապետության մաս։ Ղարաբաղը այն պահին, երբ նրանք հայտարարում էին անկախությունը նախորդ փաստաթղթով, Հայաստանի մաս էր ու շատ մարդիկ պնդում են, որ այդ Ղարաբաղի անկախությունը ինքը փաստացի եղել է Ղարաբաղի անկախությունը ոչ թե Ադրբեջանից, այլ Հայաստանից, որովհետև նախորդ որոշմամբ Ղարաբաղն արդեն միացված է եղել խորհրդային Հայաստանի։ Հայաստանի այն ժամանակվա իշխանությունները 91 թվականին ստիպեցին, որպեսզի Լեռնային Ղարաբաղը անկախություն հռչակի։ Այ եթե միգուցե ասեր ստիպված ենք եղել դա անել, արդեն նաեր փորձեր հիշել, բայց եթե ինքը հաստատում է, որ մենք հարցակել ենք, մենք ձևավորել ենք, բայց իրականում այդպես չի եղել, դա մա ինքը փորձում է դա ոստի հորինել, այլ պատկերացնել, որ իրենք դա արել են, բայց իրենք փաստորեն դա ստիպված են արել։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Արցախի անկախություն հայտարարելու հանգամանքը Ռոբերտ Քոչարյանի մոտ առաջացնում է որոշակի բացական հույզեր եւ հիշողություններ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։